Կարմիր խաչի միջազգային կոմիտեի եւ ԵԱԿ-ի գործող նախագահի անձնական ներկայացուցիչի դաշտային թիմի մասնակցությամբ հայկական կողմին է փոխանցվել ռազմական գործողությունների ընթացքում 30 զոհված հայ զինծառայողի մարմին նաեւ 1 քաղաքացիական անձ։ Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներ Զորապ Մնացականյանի եւ Ջեյհուն Բայրամովի այսօր Ժնևում ծրագրված հանդիպումը չի կայանա, հանդիպման օրը հետաձգվել է։ Նախնական տվյալներով որպես նոր հանդիպման օր է նշվում հոկտեմբերի 30-ը։ Տշնամական ուժերի կողմից համազարգային կրակի Սմերջ համալիրներից հրթիրակոծության են ենթարկվել Ստեփանակերտ, Շուշի եւ Մարտակերտ քաղաքները, կան տուժածներ։ Ռազմական գործողություններն առաջնագծի տարբերությունով ինտենսիվ կերպով շարունակվում են։ Թեժ մարտեր են մղվում Ասկերանի շրջանի ավետարանոց Սղնախ եւ Ակնախփյուր հատվածում։ Պաշտպանության բանակի ակաութային պաշտպանության ուժերը ոչնչացրել են Տշնամական հերթական բայրակթար տիպի հարվածային անոթաչուն։ Տշնամին ունի նաև կենթանի ուժի մեծ կորուստներ, հայտնում են Արցախի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 225 ինքնաթիռի ոչնչացման մասին ադրբեջանական կողմի հայտարարությունը ապատեղեկատվություն է։ Facebook-յան իրեջում հայտնում է պաշտպանության նախարարի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Թուրքական կողմից ղեկավարվող ադրբեջանական ուժերը ահաբեկիչների հետ միասին նպատակ ունեն Արցախում հայերի էթնիկական բնաջնջման։ Վարչապետ Փաշինյանը Twitter-ի իրեջում գրառում է կատարել շարունակվող թուրք-ադրբեջանական հարցակումների մասին։ 3 Ֆրանսիայում թուրքերի կողմից մուրճի հարված ստացած հայ երիտասարդը վիրահատվել է, դեպքի արդիվ քրեական գործ է արուցվել։ Ֆրեզնոյում ևս խաղաղացույցի ընթացքում հայերը ենթարկվել են հարցակման, 2 հայ դանակահարվել է, ոստիկանությունը հետաքննություն է սկսել։ Միացյալ Նահանգների նախագահի թեկնածու նախկին փոխնախագահ Ջո Բայդենը հորդորել է Թրամփին անձամբ ներգրավել Ղարաբաղյան պատերազմը դադարեցնելու եւ ադրբեջանական զորքերի առաջխաղացումը դեպի Լեռնային Ղարաբաղ դադարեցնելու պահանջով։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի 2383 նոր դեպք է հաստատվել, գրանցվել է մահվանդ 29 նոր դեպք։ Բուժվածների թիվն ավելացել է 749-ով, տեղեկացնում է առողջապահության նախարարությունը։